Ըստ Վրաստանի ընտրական օրենսգրքի սեպտեմբերի 8-ի առավոտյան ժամը 10-ին բոլոր տեղամասային ընտրատարածքներում անցկացվեց հանձնաժողովների առաջին նիստը, որի օրակարգին դրված էր 3 հարցեր՝ ընտրել տեղամասի հանձնաժողովի նախագահին, տեղակալին ու քարտուղարին։ Իսկ թե ինչպես է ընթանում այդ գործընթացը, համաձայն ընտրական օրենսգրքի մենք պարզեցինք քաղաքի համար 2 տեղամասային ընտրատարածքից։ Մեր երկրորդ տեղամասն է, երկրորդ տեղամասի ներկայացված անդամների քանակի մեծամասնությամբ ժամը 10-ին սկսվեց ժողովը, ժողովին 13 անդամներից ներկայ էին 10-ը, որը արդեն բավարար է ժողովը սկսելու համար, ժողովը սկսեց հանձնաժողովի տարեց անդամ Գրիգոր Արզումանյանը, ժողովի օրակարգում կար ընդամենը 3 հարց, հանձնաժողովի նախագահի ընտրություններ, տեղակալի ընտրություն և քարտուղարի ընտրություն։ Ընտրությունը կատարվեց, նախագահ ընտրվեցի ես, տեղակալ ընտրվեց Շավարժ Պեդոյանը, հանձնաժողովի քարտուղար ընտրվեց Գոհարիկ Ղարսլյանը։ Իսկ հենց այս պահին աշխատանք է ընթանում ցուցակների հետ, ցուցակները ճշտության համար, որը պետք է փակցվի միջանցքում, ընտրողները, որպեսզի այցելեն, տեսնեն, թե իրենք ցուցակներում կան, չկան, տեղեկացնենք, որպեսզի կատարենք ճիշտ ստուգումներ ընտրությունը լիարժեք անցկացնելու համար։ Սկսած սեպտեմբերի 8-ից Նինոց Մինդայի բոլոր տեղամասային ընտրատարածքները սկսեցին իրենց աշխատանքները։ Մեզ հետ հարցազրույցում համար առաջին տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահ Լաուրա Վարժապետյանը նշեց, որ այսօրվանից հանձնաժողովը սկսելու է իր աշխատանքը առավոտյան ժամը 10:00-ին մինչև 18:00-ին։ Նինոց Մինդայի թիվ 1 ընտրատեղամասում էլ տեղի ունեցավ անդրանիկ նիստը։ Նիստի ժամանակ քննարկվեցին կազմակերպչական հարցեր, նախագահի, տեղակալի և քարտուղարի ընտրություններ։ Այսօր որպես նախագահ ընտրվեցի ես, Լաուրա Վարժապետյանս, նախագահի տեղակալ ընտրվեց Աքսինիա Պոդոսյանը, քարտուղար ընտրվեց Մայա Ստամբոլցյանը։ Մեր հանձնաժողովի կազմը 13 անդամներից է բաղկացած, 6 ներկայացված են տարածքային ընտրական հանձնաժողովի կողմից, մյուս 7 անդամները ներկայացված են տարբեր կուսակցություններից, որոնք որ մասնակցում են խորհրդարանական ընտրություններում։ Տեղամասային հանձնաժողովը ամսի 8-ից այսօրվանից մինչև հոկտեմբերի 8-ը ավարտը ընտրությունների քվեարկության օրը մինչև ավարտը քվեարկության գործող ընտրական հանձնաժողով կհանդիսանա։ Մեկ ամիս հանձնաժողովը գործելու է հատուկ գրաֆիկով, մենք առավոտվանից մինչև երեկո տեղամասը բաց է լինելու, ընտրողները պետք է, ովքեր որ իրոք հետաքրքրվում են այս ընտրություններով, պետք է գան տեղամաս, հետաքրքրվեն ցուցակներով, գուցե ցուցակների մեջ չկան, կամ անուն ազգանունները սխալ է գրված, ճշտումներ է պետք մտցնել, այդ գործընթացի համար տված է մեկ ամսվա ընթացքում հնարավոր է ամեն ինչ ճշտել, որպեսզի քվեարկության օրը խնդիրներ չառաջանան։ Մեր տեղամասում գրանցված են 1404 ընտրողներ։ Որպեսզի ընտրության ժամանակ չլինեն թյուրիմացություններ եւ հասարակությունը կարողանա լիարժեք մասնակցել հոկտեմբերին կայանալիք խորհրդարանական ընտրությանը, բոլոր տեղամասերում արդեն իսկ փակցված են ընտրողների ցուցակները, որտեղ բոլոր ցանկացողները կարող են գնալ իրենց ընտրատեղամաս եւ ճշտել իրենց անձնական տվյալները։ Այս ամենը, ինչպես նաեւ այլ տեղեկությունների մասին մեզ ներկայացրեց Նինոց Մինդայի տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը։ Ինչպես արդեն ձեզ հայտնի է, այսօր 46-41 մաժորիտար ընտրատարածքում հատկանշական օր էր, այսինքն բոլոր ընտրական տեղամասերում անցկացվեցին առաջին նիստերը։ Նիստերն անցկացվեցին ժամի 10-ին և ավարտվեցին մոտավորապես մինչև 12-ը։ Պետք է գոհունակության ասեմ, որ ոչ մի տեղամասում որևէ խախտում չի եղել, այսինքն
նախ ասեմ, որ բոլոր տեղամասերում նախատեսված քանակը, որը 7-ներ հանձնաժողովի անդամների, գերազանցել է ամենաքիչ եղել է 9 անդամ, իսկ մնացած կատեղեր 12 եւ այլն, 13։ Այսպիսով սա մեծ բան է, որովհետեւ նախկինում լինում էր դեպքեր, որ մենք ստիպված նիստը հետաձգում ենք, որպեսզի բավարարվեր հանձնաժողովի անդամների քանակը։ Սա մեկ։ Բոլոր տեղամասերում ընտրվել են նախագահներ, տեղակալներ եւ քարտուղարներ։ Ըստ դերևս մեզ հասած տեղեկությունների հանձնաժողովի անդամների ներկայությունը բարձր է եղել տարածքի կողմից նշանակված անդամներից։ Իսկ ինչ վերաբերում է կուսակցություններին, ցավոք սրտի նրանց հաճախում այդքան էլ բարվոք չի եղել։ Ուստի այստեղից կա հետևություն, որ կուսակցության կողմից նշանակված հանձնաժողովի անդամները այդ պատասխանատվությունը չեն զգում։ Ես խնդրում եմ, ես գիտեմ, որ իրենք են նայելու այս հաղորդումը, որ սրանից հետո պատասխանատվության զգացումը բարձրացնեն, եթե մեկ անգամ էլ նիստի ներկա չլինեն, նրանք կհեռացվեն իրենց զբաղեցրած պաշտոնից։ Աշխատանքային գրաֆիկն այսպեսին է։ Դա էլ շատ տեղին ու ճիշտ հարց է, որտեղ մինչև օրս եւ կուսակցության ղեկավարները եւ հանձնաժողովի շատ անդամներ մտածում են, որ իրենց աշխատանքը կայանում է հենց առաջին նիստի ներկա լինել եւ ընտրության։ Լավ է, որ երկրորդ ներկա լինելով ստանալ հակին աշխատավարձ, սա ուրախալի է, բայց ցավոք աշխատանքային պարտականությունը կայանում է հետևյալում։ Հենց այսօրվանից հանձնաժողովի բոլոր անդամները, անկախ տարածքի եւ կուսակցության կողմից նշանակված անձանց, այստեղ մի բան եմ ուզում նշել, որ երբ կուսակցության կողմից նշանակում է հանձնաժողովի անդամ, երբ դառնում է հանձնաժողովի անդամ, նա կորցնում է կուսակցական պատկանելիությունը։ Այսինքն, վերցնենք որևէ կուսակցություն, ասենք վրացական երազանք, ազգային շարժում եւ այլն, նրանք արդեն այդ կուսակցական պատկանելիությունը կորցնում են, դառնում են անկախ։ Այսինքն, տվյալ կուսակցությունից կապերը խզում են։ Իրավունք չունեն մասնակցելու ընտրարշավներին, իրավունք չունեն պաշտպանելու տվյալ կոնկրետ իրենց պատկանող կուսակցության շահերը։ Նրանք պետք է լինեն օբյեկտիվ, ռեալ բոլոր կուսակցությունների նկատմամբ։ Սա է պատկանելին։ Ցավոք, դուք ինչպես գիտեք, որ մինչև վերջ էլ մարդիկ մտածում են, եթե ինքը նշանակված է, ասենք, ազատ դեմոկրատներից, հենց սկզբից մինչև վերջ պաշտպանում է նրա շահերը։ Ցավոք, սա սխալ է։ Նա կորցնում է կուսակցական պատկանելիությունը, դառնում է անկախ հանձնաժողովի անդամ։ Աշխատանքային ինչ վերաբերում է աշխատանքին, իրենք հենց այսօրվանից աշխատանքի են, աշխատանքը սկսվում է առավոտյան 10-ից 00, ավարտվում է 18-ին 00։ Հանձնաժողովի նախագահի պարտականությունն է, որ գրաֆիկ է պատրաստում աշխատանքային, հերթապահություն է սահմանում, որտեղ դեռ այնտեղ ծանրաբեռնված աշխատանք չէ, հիմնական տեղամասը պետք է բաց լինի, որովհետև ընտրացուցակները ստացել ենք, ընտրողները անպայման պետք է, ես խնդրում եմ նաև ընտրողներից, որ հենց հիմիկվանից այցելեն ընտրատեղամաս, որպեսզի տեսնեն իրենց ազգ անունը կա թե չկա, որպեսզի հետագայում մեր մոտ խառնաշփոթություն կամ ինչ որ հուսակցության տեղի չտա։ Սպասում են, չեն նայում, ընտրության օրը գնում են, մենք մեր ազգը չկա, կամ մեր ազգը սխալ է։ Հենց ընտրատեղամասի աշխատանքը նաև կայանում է նրանում, որպեսզի ընտրողները այցելեն այնտեղ, տեսնեն իրենց ազգի մեջ կարող է լինել սխալ։ Կարող է չլինել։ Շփոթմունքներ միշտ էլ լինում է։ Որտեղ դե գիտեք, ինչքան աշխատանք մեծ, այդքան թերություններն ավելի են ակնառու։ Եվ այցելելուց հետո այստեղ խոսքս վերաբերում է նաև հանձնաժողովներին նորընթիչ, պատի ցուցակների վրա իրավունք չունեն ուղումներ կատարելու։ Այնտեղ դիմում են հանձնաժողովի նախագահին կամ տեղակալին կամ քարտուղարին, ցուցակի վերջին սյունում կա հատուկ տեղ, որտեղ նշվում է, թե ինչ թերություն կա ցուցակի մեջ։
Դրանք կարող են լինել, որ ընտանիքի անդամը մտնում է իրենց ընտանիքի անդամներից որևէ մեկը գտնում է արտասահմանում։ Այնտեղ նշված կա գրավում, որ գտնում է արտասահմանում։ Առանց այդ էլ կա նշված, որը մնում է պրոբլեմային ցուցակների մեջ, բայց իրենց անդամինը չկա։ Դիմում է հանձնաժողովին, որ գրել, որ իրենց այդ հարազատը գտնում է արտասահմանում։ Հանձնաժողովի անդամը գրում է այնտեղ, գրելուց հետո հանձնաժողովի նախագահն ու քարտուղարը նոր իրավունք ունեն ստորագրելու, եթե ոչ այդ ցուցակը պետք է առանց ստորագրելու մնա նախագահի եւ հանձնաժողովի քարտուղարի կողմից։ Կամ այստեղ նորից եմ խնդրում, նախկինում հանձնաժողովի անդամներն են ուղում եւ այլն, այժմ հանձնաժողովի անդամները ուղղելու իրավունք չունեն։ Այդ իրավունքը պատկանում է ընտանիքի անդամներին։ Միայն ընտանիքի անդամը իրավունք ունի ներկայանալու տեղամաս ուղղելու իրենց հարազատի ազգանվան անվան սխալը կամ բացակայության դեպքում դիմում ներկայացնելու, որպեսզի մտցվեն ընտրած ցուցակների մեջ։ Այս պարտականությունը տրված է միայն ընտանիքի անդամներին։ Նինոց Մինդայի տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահի հավաստմամբ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի բոլոր տեղամասային ընտրատարածքները հսկվելու են իրենց կողմից, որպեսզի այս մեկ ամսվա ընթացքում հանձնաժողովները իրենց աշխատանքները կատարեն ընտրական օրենսգրքի համաձայն։ Տեղամասային ընտրատարածքները պատկանում են տարածքային ընտրական հանձնաժողովին։ Հսկվել չէ, նրանք մեր աշխատանքի բովանդակության մի մասն են կազմում, ուստի եւ այստեղ խոստինել չի կարող։ Նրանց լավ աշխատանքը մեր լավ աշխատանքն է, վատը մեր վատ աշխատանքն է, ուստի առօրյա պիտի հսկվի, որպեսզի այս ընտրության ժամանակ ամեն ինչ լինի բարձր հիմունքների վրա։ Տեղեկացնենք, որ Նինոց Մինդայի շրջանում գործում է 36 տեղամասային ընտրական հանձնաժողով, որոնք բաղկացած են 13 անդամներից։ Ինչպես նշեցին համար 1 եւ 2 տեղամասային ընտրատարածքների հանձնաժողովի նախագահները, նրանք իրենց աշխատանքը կատարելու են ըստ սահմանված օրենքի ու հարկ եղած դեպքում օգնելու են քաղաքացուն, որպեսզի հոկտեմբերի 8-ին կատարի իր ընտրությունը։